15000 բուժ աշխատող շուտով սոցփաթեթ կունենա եւ պետ ծառայողների պես կկարողանա դրանով անվճար վիրահատվել կամ թանկարժեք հետազոտություն անցնել։ Ընդ որում բյուջեից լրացուցիչ ծախս չի արվի համակարգի խնայողությունն է։ Նորամուծության մասին կառավարությանը զեկուցող Արսեն Թորոսյանին Նիկոլ Փաշինյանը կատակով հարցրեց. «Փաստորեն լուծում ենք վարորդը վերջում ոդկով է տուն գնում հայտնի խնդիրը»։ Հետաքրքրվեց ովքեր են համակարգի նոր շահառուները։ Դրանք բոլոր մարզերի բոլոր պետական բժշկական հաստատությունների անձնակազմերն են եւ Երևանի միայն պոլիկլինիկական պետական բժշկական հաստատությունների անձնակազմերն են։ Քննարկման պետ պատվերին վերաբերող հատվածում հատուկ շեշտվեց 2019-ի բյուջեն ավելացրել է հիվանդությունների բուժման համար կլինիկաներին հատուցվող գումարի չափը, այնպես որ պետ պատվերով հաճախորդից կողքից փող ուզող բժշկի թե բուժքրոջ այլևս չեն ներելու։ Չպետք է լինի նաեւ ուղեգրումների բուժման մոնոպոլիան հարցը կտրուկ դրեց վարչապետի պաշտոնակատարը։ Ունենք հետևյալը, որ մի քանի խոշոր բժշկական կենտրոնները ամբողջ առողջապահական ծառայությունների քաշում էին իրենց վրա եւ ըստ էության դեֆակտո մոնոպոլիաներ ունենք եւ ունենք, այսպես ասած, ավերակների վերածվող պոլիկլինիկաներ։ Խնդիրները հերթով լուծում են։ Մեկ այլ նախագծով գործադիրը պարզեցնում է հաշմանդամություն ունեցողների պետական աջակցությունը։ Լսողական սարքի ու սայլակի պես միայն եւ միայն արդեն հավաստագրով կտրվեն պրոթեզա օրթոպեդիկ բոլոր սարքերը, տեղեկացրեց սոցափոխնախարարը։ Դրանք են պրոթեզներ, օրթեզներ, սայլակներ, լսողական սարքեր, քայլակներ, հենակներ, ձեռնափայտ, օրթոպեդիկ կոշիկներ եւ այլն, ընդհանուր առմամբ 77 անվանում պարագաներ։ Կառավարության թիվ 1 խնդիրը պետք է լինի բնակչության սոցիալական վիճակի բարելավումը, օրվա հանձնարարականը կաբինետին փոխանցեց Նիկոլ Փաշինյանը։ Միայն պետ պատվերից օգտվում է նպաստառու զոհված զինծառայողի ընտանիքի անդամ կամ այլ խմբի 230,000 քաղաքացի։ Մեր հիմնական նպատակը եւ ուղենիշը պետք է լինի այնպիսի որոշումներ ստեղծելը եւ կայացնելը, որոնց արդյունքում X թվով մարդիկ իրենց կյանքում կզգան փոքր մեծ միջին էական չէ փոփոխություն։ Բնակչության համար մարզերում կառուցված խմելու եւ ոռոգման ջրագծերի, նորոգված մանկապարտեզ դպրոցի ու ճանապարհների սուբվենցիաների համաֆինանսավորման ծրագրով Սուրեն Պապիկյանը մոտ 370 միլիոն դրամի ֆինանսավորում հաստատեց։ Փաշինյանի «իսկ ինչ որակի գործ է տեղերում արվում» հարցին տրանսպորտի պատասխանատուն արձագանքեց. Ստուգել են, խնդիրներ կան։ Որոշ հինարարներ նույնիսկ սև ցուցակներում են հայտնվելու իրավական ընդհացակարգերով շուրջ 300 միլիոն դրամի միայն ճանապարհը նորից վերանորոգվել է։ Որևէ կոմպրոմիս պետքա չլինի եւ չարաշահումների դեպքեր պարտադիր պետքա ուղարկվեն իրավապահ մարմիններին։ Ճանապարհների մասին վարչապետի պաշտոնակատարը նաեւ ճշտեց. ձյուն մաքրողները ձմռանը պատրաստ են, վստահեցրեց Հակոբ Արշակյանը։ Բնապահպանների 540 միլիոնի խնայողություն են բյուջե վերադարձնում, բայց անտառապահների հագուստի համար ուզում են 35 միլիոնի կարգի գումար ծախսել։ Առաջարկը դուրս չեկավ Ատոմ Ջանջուղազյանին։ Կոշիկ արտահագուստը որ մաշվին նորից փողեն չէ ուզելու հարցրեց։ Հանկարծ բարձի, որ անտառային ծառայության գնդապետ կամ այսպիսի բաներ, ես եկեք ձեռնպահ մնանք այդ Ինչի գնդապետ, մի անգամից գեներալ ասեիք, ջանջուղասին։ Անտառում պարզվեց ուսադիրավորներ կլինեն, փողը տվեցին, զենք կրողներին փայտահատները պետք է հեռվից ճանաչեն։ Հերմինե Բաղդասարյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։